Ազգային ժողովի հունիսի 7-ի ընտրություններին քվեաթերթիկի 5-րդ համարով մասնակցող «Նոր ուժ» կուսակցությունը քարոզարշավը սկսել է Կենտրոն վարչական շրջանից։ Հայկ Մարությանի գլխավորած քաղաքական ուժի նախընտրական ծրագրի հիմքում յոթ հիմնական ուղղություններ են՝ եվրոպական չափանիշներով պետության կառուցումը, անկախ դատական համակարգը, մարդու իրավունքների պաշտպանությունը, արդար մրցակցային տնտեսությունը, նաև օնլայն խաղատների և շահումով խաղերի արգելումը։ Կուսակցությունը կարևորում է նաև երիտասարդ ընտանիքներին աջակցությունը։ Ծրագրով առաջարկում է երրորդ և հաջորդ երեխայի համար 5 միլիոն դրամ միանվագ աջակցություն, մատչելի հիփոթեք և վերարտադրողական առողջության ծրագրերի զարգացում։ Քաղաքական ուժն ընտրություններին մասնակցում է «Կառուցենք կարգին երկիր» ուղերձով։ Կուսակցությունում հայտնում են, որ իրենց առավելագույն նպատակն իշխանափոխությունն է, նվազագույնը՝ ընդդիմափոխությունը։ Գնալու եք ընտրության։ Ես հաստատ եկոք։ Մենք ձեզ ենք ընտրում։ Հայկ Մարությանը քաղաքացիներին հորդորել է մասնակցել ընտրություններին, ընդգծելով, որ քաղաքական դաշտը փոխելու համար անհրաժեշտ է ակտիվ քվեարկություն։ Կուսակցությունում վստահեցնում են, իրենց նպատակը նոր որակի կառավարում ձևավորելն է։ Սոնա Գիշյան, Free News, Ազատ լուրեր։